Մոդել այժմ նաև դերասանուհի Լիլի Մորտոն Instagram-ի իր էջում նոր հրապարակում է արել, ցուցադրելով երկրպագուից ստացած յուրօրինակ և մի փոքր տարօրինակ նվերը։ Օրերի ընթացքում ձեր ուշադրությանն է ներկայացնում Լիլիի հրապարակումը։ Ինչպես նկատեցիք, մեկ նվերն անվանեցինք նաև փոքրինչ տարօրինակ, քանի որ երկրպագուն կարող էր ընտրել Լիլիի ցանկացած փակ և ավելի գեղեցիկ լուսանկար, սակայն կանգ է առել նրա մեջքով շորժված մերկ լուսանկարի վրա։ Ինչևէ, Լիլին կարծես թե շատ է հավանել երկրպագուի անակնկալը։